Օգոստոսի 24-ի լրահոսնի ամփոփում երկիրն այսօրը բարի երեկո։ Պաշտպանության նախարարությունն առաջարկում է պարտադիր զինվորական ծառայության ուսումնական պլանը, միջինը 4.5 ամիս լրացնելուց հետո զինծառայողի կողմից պետական բյուջե 24 միլիոն դրամ վճարելու պայմանով վաղաժամկետ արձակել պարտադիր զինվորական ծառայությունից։ Այս նախագիծը պաշտպանական գերատեսչությունը հանրային քննարկման է դրել իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքում։ Պաշտպանության նախարարությունը նաև մտադիր է ներդնել նոր ծրագիր, որը կոչվի Հայրենյանց պաշտպան։ Այն իրենից ենթադրում է շարքային և սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայությունից անցում, պայմանագրային զինվորական ծառայության, որի ժամկետը նախատեսվում է 5 տարի, ինչպես նաև կնքած պայմանագրի ժամկետի ավարտից հետո, անկախ զինծառայությունից արձակվելու կամ ծառայությունը շարունակելու ցանկությունից կամ առողջական վիճակի պատճառով վաղաժամկետ զորացրվելու դեպքում այդ զինծառայողներին կտրամադրվի պատվովճար 5 միլիոն դրամ, որը զինծառայողը կամ քաղաքացին կարող է տնօրինել իր հայեցողությամբ առանց որևէ պայմանի։ Չնայած կառավարությունը հայտարարել է, որ ավարտել է Կապան Ճակատեն ճանապարհի այլ ընտրանքը, բայց մինչ այս պահը ասֆալտապատված է միայն մի կողմը։ Վարորդները դժգոհելով ու ժամերով են անցնում այդ ճանապարհը։ Իմ գործընկերուհի Իլիա Սարգսյանը խոսել է ընդամենը 2 ճակատենցու հետ, ԱԱԾ-ից թույլ չեն տվել։ Սահմանամերձ գյուղերի մասին պատմելու համար պետք է նախապես կապվել ու ստանալ ազգային անվտանգության ծառայության համաձայնությունը։ Սյունիքից վերադարձել է և մանրամասները ներկայացնում Իլիա Սարգսյանը։ 225 16 բանդաշ։ Մի հանում սես գրունտովքում լանդի կանացա։ Երկիր մեդիայի նկարահանող խումբը Ճակատեն մի կերպ հասավ։ Կապան Ճակատեն հիմնական ճանապարհը ճշնամուն զիջելուց հետո այս երթուղին է տրվել որպես այլ ընտրանք։ Ճակատենցիների կյանքը փոխվեց անցած տարվա նոյեմբերի 13-ից Թշնամու Զորքի Կապանի տարածաշրջան ոտք դնելուց հետո։ Ճակատենից բացի ևս 5 գյուղ՝ Շիկահողը, Սրաշենը, Ներքին Հանդը, Ծավը, Շիշկերտը մնացել են այս ճանապարհի հույսին։ Կենսական նշանակության այլ ընտրանքային այս ճամփի կառուցումը սկսվել էր դեռևս 1 տարի առաջ։ Մինչ այս պահը կառավարությունը երթուղու միայն մի մասն է ասֆալտապատել։ Դրանից այն կողմ տխուր պատկեր է։ Կապան Ճակատեն շրջանցիկ այս ճանապարհն էլ է ադրբեջանական ուժերի դիտարկման տակ։ Կառավարությունը հանրությանը այդպես էլ չի բացատրել, թե ինչու այլ ընտրանքային ճանապարհը կառուցվեց ադրբեջանական զինյալների անմիջական դիտարկման ներքո գտնվող հատվածներով, առանց ճանապարհի անվտանգությունն ապահովելու։ Մարզկենտրոն Կապանին կապող 6 գյուղերի համար այլ ընտրանք կա մեկ էլ Մեղրիով կամ էլ անտառների միջով։ Նոր ճանապարհով Ճակատենում ամենևին չեն խանդավառվել, իրենց դարդն ուրիշ է։ Չէ, հարցազրույց չկա։ Գալիս է ադրբեջանական հողային մի մաս, տարու ցավելը փակա։ Մաքսային կետը դեղ։ Իրանք մեր ճանապարհի այստեղից, որ գնում են կեսի վրա իրանք են։ Մի հատված իրանց հողնա, իրանք պոստ են դրել, մաքսային կետ է լին։ Որպես դուք բնակիչ Ճակատենից։ Դեղով չեն գնում, նոր ասֆալտ են անում, այլ մի քիչ վատ այլ ճանապարհը։ Դե ինչ հրած պիտի անեն, պիտի դիմանանք էլի էտ ճանապարհին։ Բայց դուք վատ զգում եք ձեզ, որ ադրբեջանցիները կողքին են։ Բայց ես ոչ չի զգա վատ, սե մյու 4 կողմը ադրբեջանական պոստեր են կայնել։ Մեր եկել են մեր հողի վրա կայնել են։ Մեղավորներ կա։ Դե որ հիմա իրանք կայնել են պոստեր, մոր հողեր պարզ չի, որ մեղավորներ կա։ Դուք հիմա ցեք ովքերին, ես ինչ ասեմ։ Մարդիկ վախենում են խոսել, հա՞։ Խի են վախենում, խի են վախենում ու խոսել։ Ասում ես, ասում է իրանց հողնա։ Ո՞վ է, մեր ղեկավարները։ Բա դուք դրա ո՞նց եք նայում, ո՞նց եք վերաբերվում։ Ո՞նց նայենք, մեր ձեռը ինչ կա որ։ Լրավ ես կամ։ Հիմա իրանք կայնել են, մեր մտահոգություն այն է, որ անասուններ մոմենտա, արոտավայրերը փակված է, արոտավայրեր չունենք։ Հիմա արդեն գյուղացի համարյա շատերը անասուն չեն պահում։ Դա ինչով է կապվում։ Դե ինչով ապրեք, բաղով բանով, այգի բան ենք, տենց դրանով ապրում ենք։ Ղեկավարությունից բան գալիս են, օրինակ հետաքրքրվում են։ Այդան ինչ են անել, ոչ բան չեն անում։ Չէ, հույս չունենք, սենց էլ գնալու երևի գիշին։
երևում է իրանց պոստերը, որ ճանապարհ ու գնում ենք։ Նույննա։ Ճակատենում գիտեն, որ կառավարական կաբինետներում թշնամու հետ համակեցությամբ ապրելու ծրագրեր են մշակում, իսկ ադրբեջանցու հետ հարևանություն կլինի։ Դժվար թե։ Այս մարդը Կապանից է, ճակատեն գործով է եկել, այդպես է ասում։ Ինքն էլ է հրաժարվում տեսախցիկի առջև երկար երևալ։ Իսկ այն հատվածը, որը արդեն փակ է, ինչի են փակել հիմնականը։ Դե պարզ չի։ Չէ։ Թուրքի տերիտորիա է։ Թուրքերը վերցրել են։ Հա, դե լավ, ես շատ եմ զբաղված, իսկ ներեք։ Թշնամու զենքի տակ ապրող ընդամենը երկու ճակատենցու հետ հաջողեցրինք խոսել, այստեղ խոսելն ու խոսեցնելը պարզվեց, արգելված է։ Մեր նկարահանող խմբի ճակատեն հասնելուն պես ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերի ծառայողները նկարահանումները դադարեցնելու պահանջ ներկայացրին։ Սահմանապահ այս գյուղերի խնդիրները հանրայնացնելու համար ազգային անվտանգության ծառայությունից թույլտվություն էր պետք։ Լեա Սարգսյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։ Պաշտոնական Ստեփանակերտը հաստատում է, որ ադրբեջանցի մասնագետներն այցելել են Արցախի Մարտակերտի շրջանում հայկական հսկողության տակ գտնվող Սարսանգի ջրամբար։ Ավելի վաղ ադրբեջանական լրատվամիջոցներն էին գրել, որ Ադրբեջանի մելիորացիա և ջրային տնտեսություն ընկերության աշխատակիցները Արցախի ներկայացուցիչների հետ այցելել են Սարսանգի ջրամբար։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ ջրային ռեսուրսների կառավարման և հանրությանը մատակարարվող խմելու և ռոկման ջրերի անվտանգության ապահովման նպատակով ռուսական խաղապազորակազմի միջնորդությամբ Արցախի ջրային կոմիտեի ներկայացուցիչները դեռևս 2021 թվականից են շփվում ադրբեջանական կողմի հետ և պարբերական այցեր կատարում ադրբեջանի հսկողության տակ գտնվող հատվածներ։ Նշվում է, որ հերթական հանդիպումը կազմակերպվել էր Սարսանգի ջրամբարի մոտ Սարսանգի ջրերի փոխշահավետ օգտագործման հարցի քննարկման նպատակով։ Տեղում մտքեր են փոխանակվել ջրային ռեսուրսների ռացիոնալ օգտագործման հնարավոր տարբերակների շուրջ, հաշվի առնելով Սարսանգի ջրամբարի նկատմամբ Արցախի հանրապետության հսկողությունը, իսկ ռոկման ենթակառուցվածքների նկատմամբ ադրբեջանական հսկողությունը։ Նշվում է, որ առաջիկայում էլ քննարկումները կշարունակվեն։ Նիկոլ Փաշինյանը զանգել է Վլադիմիր Պուտինին Կրեմլի փոխանցմամբ հայկական կողմի նախաձեռնությամբ կայացած հեռախոսազրույցում Ռուսաստանի նախագահն ու Հայաստանի վարչապետը շարունակել են քննարկումները Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի վերաբերյալ։ Վերահաստատվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի Եռակողմ պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունը։ Միաժամանակ ընդգծվել է տարածաշրջանում կայունության ապահովման գործում ռուսական խաղաղապահ առաքելության դերը։ Պուտինն ու Փաշինյանը մտքեր են փոխանակել նաև Հայաստանի և Ռուսաստանի միջև դաշնակցային և ռազմավարական հարաբերությունների հետագա զարգացմանը վերաբերող հարցերի շուրջ։ Նույն բովանդակությամբ հաղորդագրություն է տարածել նաև հայկական կողմը։ Կենսաթոշակներն ու նպաստները 2023-ի հունվարի 1-ի փոխարեն կբարձրանան այս տարվա սեպտեմբերի 1-ին, որոշումը կայացվել է կառավարության նիստում։ Թոշակառուները կստանան 21,000 դրամ, 18-ի փոխարեն զինվորական կենսաթոշակի չափը կդառնա 20,000, նվազագույն կենսաթոշակի չափը 30,500 դրամ, 28,600-ի փոխարեն։ Թոշակների բարձրացումից երկրի հյուրասրահում զրուցել եմ Հայաստան խմբակցության պատգամավոր տնտեսագետ Թադևոս Ավետիսյանի հետ։ Ընդհանուր առմամբ ավելի լավ է թեկուս 3000 դրամով բարձրացնելը, քան ընդհանրապես չբարձրացնելը, սա միանշանակ է, բայց առիթ ունեցել եմ արդեն գնահատելու այս առաջարկը, որ ներկայացրել է օրվա կառավարությունը, ոչ միայն ժամանակավրեպ է, խիստ ուշացած, այլ նաև իրական այդ խնդիրը, որ պիտի լուծի, չի լուծում։ Ինչ են բարձրացնում թոշակը, որպեսզի գնաճային այս ճնշումները զսպվեն կամ առնվազն անապահով ընտանիքների, միայնակ կենսաթոշակառուներ, նպաստառուներ, հաշվանդամություն ունեցող, այո, եւ իրենց, այո, իրենց սոցիալական, այսինքն գնաճով պայմանավորված այդ լրացուցիչ բեռը եւ իրական եկամուտների կորուստը փոխհատուցի պետությունը։ Եվ սա տրամաբանական է, եւ սա բխում է նաեւ սոցիալական պետության դրական պարտականությունից, պարտավորությունից։ Գնաճը նոր երևույթ չի։ Գնաճ միշտ է եղել համաշխարհային պատմության մեջ, որքան կա փողը եւ ընդհանրապես գնագոյացումը, գները մշտապես աճելու միտումը։ Բայց այս տարի իրեն առավել եւ զգացնել է դարձել։ Հիմա այստեղ մի կարևոր սկզբունք եմ ուզում ասեմ նաեւ մեր հեռուստադիտողների համար, եւ կարծում եմ մեր բոլոր հայրենակիցները, հատկապես սոցիալապես անապահով ընտանիքի մեր հայրենակիցները, դա շատ ավելի լավ գիտեն իրենց ամենօրյա կենսապահովման շրջանակներում։
Այստեղ խնդիրը այն չի, թե դու թոշակը բարձրացնում ես եւ որքան ես բարձրացնում։ Ամենակարևորը հետեւյալն է. Գնեն են ավելի արագ աճում, թե մարդկանց եկամուտները։ Այ եթե մարդկանց եկամուտները, հատկապես սոցիալապես անապահով մարդկանց եկամուտները ավելի դանդաղ են աճում, քան գնեն են աճում, սա արդեն խորացնում է սոցիալական խնդիրը։ Բայց բանով այդտեսան պետք է նաև հաշվի առնել բյուջեի հնարավորությունները, կառավարության հնարավորությունները ու ռեսուրսները։ Շատ լավ, դրան էլ անդրադառնամ, բայց միջև այդ, այստեղ եթե ես ամփոփելու լինեմ, դի ասենք հետեւյալը, դա գիտեն մեր հայրենակիցները, ամեն օր տեսնում են դա խանութում, ամեն օր տեսնում են, երբ որ ստանում են կոմունալ ծախսերի վճարման անդորագրերը եւ այլն, ինչա տեղի ունենում մեր երկրում վերջին շրջանում, որի հետևանքը աղքատության մակարդակի ավելացումն է։ Միջազգային կազմակերպությունների գնահատմամբ, այդ թվում ՄԱԿ-ի մասնագիտական կազմակերպությունների, ցավոք սրտի գնաճային այս ճնշումները, սոցիալական, բերել են նրան, որ, ասենք, օրինակ այս տարվա միայն առաջի 3 ամիսներին 80,000-ից ավել մարդ դարձել է աղքատ։ Այսինքն, թերսնվածների թիվը, թերի սնված մարդկանց թիվը մեր երկրում ավելացել է 3 ամսում 81,000-ով։ Հարցազրույցն ամբողջապես կարող եք դիտել Երկրի հյուրասրահում ժամը 22-ին։ Կառավարությունը ներկայացրել է տնտեսական անիրատեսական ցուցանիշներ ու շեղվել բյուջեի կատարողականից, թվերը հաշվել ու նույն կարծիքն են հայտնել միանգամից մի քանի տնտեսագետ։ Կարլեն Խաչատրյանի համար զարմանալի չէ, ասում է, այս կառավարությունը 2018-ից է կապիտալ ծախսերի թերակատարման պատճկի ընկել, իսկ տնտեսական ակտիվության բարձր ցուցանիշները տնտեսագետների համար հուսադրող չեն, բացատրում են, ժամանակավոր է։ Առաջին կիսամյակի տնտեսական պատկերն է ամփոփում Ալինա Սիմոնյանը։ Այս տարվա առաջին կիսամյակում բյուջեի կատարումը շուրջ 205 միլիարդ դրամով շեղվել է պլանից։ Լույս հիմնադրամն է ուսումնասիրել պետբյուջեի կատարման հաշվետվությունը, իսկ հիմնական պատճառը ըստ վերլուծության բյուջեի ծախսերի թերակատարումն է։ Դրան զուգահեռ օրինակ կապիտալ ծախսերի համար նախատեսված գումարը 68.8%-ով գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը։ Կառավարությունը այդ կապիտալ ծախսերը, որ մեծ տողերով բյուջեյում դրել էր, ուղղակիորեն չի կարողանում իրականացնել։ Դա նշանակում է, որ դոնոր կազմակերպությունների հետ բավարար աշխատանք չի տարվում, դա նշանակում է, որ դոնոր կազմակերպությունների նկատմամբ ստանդարտ պարտավորությունները կամ այն հետ պաշտոնական դրամաշնորհների ծրագրերով հաստատված գործողությունների պլանները ըստ ժամանակացույցի կառավարությունը իր ստանդարտ պարտավորությունները իզորը չի կատարել։ Ստացվում է ծախսերի իրականացման կարողությունը մնացել է նույն մակարդակում, պարզապես ներկայացվել է անիրատեսական ցուցանիշներ։ Կարլեն Խաչատրյանի խոսքով դերևս 2018 թվականից է ավանդաբար կապիտալ ծախսերի թերակատարման պաշտկի ընկել այս իշխանությունը։ Նախորդ տարի նախատեսվածը կատարվել էր մոտավորապես 60-65%-ով, ու այդ ֆոնին էապես բարձրացել է կապիտալ ծախսերը, կարծում եմ, ուղղակի պոպուլիստական որոշակի քայլ էր, որ կարճաժամկետ ինչ որ նույնիսկ թերակատարվում են ընթացիկ ծախսերը, եւ սա է լավորից չի, սա է նրանից է, որ այնքան պարտք են, պետական պարտք են այս իշխանությունները հասցրել կուտակել, որ վախվորած են, փորձում են մաքսիմում ֆինանսական կայունության բերել երկիրը։ Տնտեսական ակտիվության աճն այս տարի ակնհայտ է, պայմանավորված է ոչ թե կառավարության կողմից մշակված ծրագրերով, այլ ըստ տնտեսագետների արտաքին գործոններով։ Ռուս-ուկրաինական հակամարտության հետևանքով քրական ազդեցություն է ստեղծում կապիտալ եւ մարդկային ռեսուրսի ներհոսքը, ինչպես նաեւ ապրանքների եւ ծառայությունների վերարտահանումը։ Հիմա այս պատական գործոնը մի օր էլ չլինի արդեն, եւ բնականա ինչպես այսպես տակ կերպով այդ փողերը եկան Հայաստան եւ ավելացրին տնտեսական ակտիվությունը, այդ նույն ձևով էլ հակառակ էֆեկտն են ունենալու։ Այս ամենն ունի ասիմետրիկ ազդեցություն, այսինքն որոշ ոլորտներում խիստ դրական զարգացումներ են արձանագրում, իսկ մյուսներում հակառակը։ Դրա միաժողովման պայմանավորված IT ոլորտը շինարարությունը եւ արտահանողները տուժում են։ Կառավարությունը որևէ քայլ, առաջնորդ որևէ քայլ ստեղծված իրավիճակում տնտեսվարողին աջակցելու չի իրականացրել։ Ոչ մեկի համար գաղտնիք չի, որ տնտեսության արտահանելի հատվածի զարգացումն է, որ աշխատատեղերը ապահովում դրսից
ֆինանսական ռեսուրսների ներոսք է ապահովում ու ընդհանուր առմամբ տնտեսության աշխուժացմանը հանգեցնում։ Տնտեսագետ պատգամավորը շեշտում է, առկային նաև բացասական ազդեցություններ դրամի կտրուկ արժևորման և գնաճի տեմպի արագացման տեսքով, որոնք կարող են հանգեցնել իրական տնտեսական խնդիրների։ Փաստացի այս տարվա 6 ամիսներին, միայն 6 ամիսներին 1 անձի հաշվով նվազագույն ծախսերն ավելացել են 12,000 դրամով, շուրջ 15%-ով, իսկ կառավարությունը առաջարկում է, որ այս տարվա վերջին 4 ամիսների համար թոշակը բարձրացնի 7%-ով կամ 3000 դրամով, այսինքն մի քանի անգամ ավելի ցածր, մոտ 3 անգամ ավելի ցածր լինելու է այդ բարձրացումը, քան փաստացի այս տարվա նույնիսկ 6 ամիսների կյանքի թանկացումը։ Հետազոտության արդյունքները փաստում են, դրական գործոնները կարող են խիստ ժամանակավոր լինել և կապիտալ ներհոսքի դադարեցման պայմաններում հանգեցնել տնտեսական անկման։ Հետևաբար անհրաժեշտ է իրականացնել խելամիտ պետական տնտեսական քաղաքականություն։ Ալինա Սիմոնյան, Հայկ Սյուքեսյան, Երկիրն Այսօր։ Այլ թեմաների մասին, Բյուրականի բանակավայրը կրկին դռները բացել է դաշնակցական երիտասարդների առջև։ 200 մասնակիցները բանակման առօրյայի ամեն մի կետը լավ գիտեն, հիշում են շեղումները չեն ընդունվում։ Բյուրականում է եղել նաև Ալիսա Մելքոնյանը։ Հանուն Հայաստանի խորագիրը կրող Հոյիդա Հայաստանի երիտասարդական միության այս բանակումը համախմբել է մոտ 200 երիտասարդի։ Երազին երկիր հայրենի, հոգսերս շատ հույսըդ մեծ։ Երիտասարդները բանակային առօրյային արդեն հարմարվել են, մարզումներն առավել լավ են անում, դասախոսություններին էլ ակտիվ մասնակցում են, նշում են խմբապետերը։ Ունենք 3 ճակատ, ամեն 3 ճակատում կա 5 խումբ, և ամեն ճակատ ունենում է իր անունը, այս տարի անուններն են միություն, պայքար, հաղթանակ։ Մենք երիտասարդներին տալիս ենք տարբեր գիտելիքներ, սկսած առաջին բուժօգնությունից, վերջացրած ռազմական հմտություններով, օրինակ զենքի հետ աշխատելու ձևը կամ ինչպես ռազմիդաշտից վիրավորին հետ բերենք, քողարկման տարբեր տեսակները եւ այլն եւ այլն, այսինքն հիմնականում շեշտը դնում ենք հայրենասիրական ոգին բարձրացնելու վրա եւ հայրենասիրական գիտելիքներ տալու վրա, որովհետեւ մենք պատերազմող երկիր ենք ու յուրաքանչյուր հայ երիտասարդ պետք է այս գիտելիքներին տիրապետի։ Բանակման առօրյան խիստ հագեցած է, դասախոսություններից մինչև մարզումներ։ Օրակարգում ոչ մի շեղում չի լինում, կարգու կանոնը բոլորի համար է։ Օրվա երկրորդ կեսը մարզական է, սովորում են ինչպես արգելապատներ շաղթահարել, այնպես էլ զենքի հետ վարվելու կանոնները, հետո փոքր զորավարժանքներ անում, թշնամին հարձակվել է, պետք է հետ չպրտել։ Թշնամու հետ պայմանական մարտից հետո նաև վիրավորներ են լինում։ Այս հարցում արդեն առաջին բուժօգնության դասերն են օգնում։ Բանակման պատասխանատուները նշում են, Արցախյան առաջին պատերազմի ժամանակ բանակումները հանդիսանում էին ազատամարտիկներին պատերազմի նախապատրաստելու միջոց։ Մեր օրերում բանակումներն իրենց նշանակությունը չեն կորցրել։ Մեր նպատակներից առաջնայինը ազգային հայրենասեր երիտասարդներ դաստիարակելն է, ովքեր պատրաստ են իրենց հայրենիքի համար զոհել իրենց կյանքը եւ հանուն հայրենիքի անել ցանկացած բան, դրա վառ օրինակից է նաեւ 2016 թվականի քարորյա պատերազմի ժամանակ մեր ընկերները, ովքեր մասնակցել են քարորյա պատերազմին, 2020 թվականի արդեն 44-օրյա պատերազմին, նույնպես մեր բանակումով անցած երիտասարդները, ովքեր մասնակցել են 44-օրյա պատերազմին։ Մեր պատասխանատուների շարքերում կան նաև վերջին 44-օրյա պատերազմում, 2016 թվականի պատերազմում կռվածներ, ու այդ շատ կարևոր է, որովհետև իրենք սեփական փորձով կիսվում են մեր ընկերների հետ։ Մուտքն ընկնելուն պես գալիս է բանակման մասնակիցների ամենասիրելի պահը՝ խարույկը հանդեսը։ Եկեք հիշեք հայրենիքի համար նահատակված բոլոր մարդիկներին։ Ամեն բան։ Ալիսա Մելքոնյան, Հայկ Սյուքեսյան, Երկիրն Այսօր, Արագածոտն։
Եվ Ուկրաինա այս երկիրը շարունակում է տարածքներ կորցնել, Զելենսկին էլ խոսում է հաղթելու մասին, իսկ կես տարի ձգվող հակամարտության մեղքը Ռուսաստանը գցել է Միացյալ Նահանգների ու դաշնակիցների վրա։ Մայնե Մելիքսեթյանն է մանրամասնում։ Ուկրաինայում ուղիղ 6 ամիս շարունակվող պատերազմի պայմաններում անկախության օր են նշում։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին խոստացել է ժողովրդին հետ բերել Ուկրաինայի կորցրած բոլոր տարածքները, այդ թվում Դոնբասն ու Ղրիմը։ Що для нас кінець війни? Раніше ми говорили мир. Որն է մեզ համար պատերազմի ավարտը։ Առաջ ասում ենք խաղաղությունը, հիմա ասում ենք հաղթանակը։ Մենք չենք ցկտելու ահաբեկիչների հետ փոխհմբռնման հասնել, թեև հասկանում ենք ռուսաց լեզուն, որը եկել է պաշտպանելու եւ սպանել է հազարավոր մարդկանց, որոնց եկել է ազատելու։ Մինչդեռ Ռուսաստանի պաշտպանության նախարարն էլ պատերազմի 182-րդ օրը պնդել է, որ անգամ դանդաղեցրել են հարձակման տեմպերը քաղաքացիական անձանց շրջանում զոհերի քանակը նվազագույնի հասցնելու համար։ Արվում է ամեն ինչ քաղաքբնակչության շրջանում զոհերից խուսափելու համար։ Իհարկե, սա դանդաղեցնում է գրոհի տեմպերը, բայց մենք դա անում ենք գիտակցված։ Ուզբեկստանում Շանհայի համագործակցության կազմակերպության պաշտպանության նախարարների խորհրդակցության ժամանակ Սերգեյ Շոյգուն հայտարարել է նաև, որ զոհերի քանակն ավելանում է, հակամարտությունը ցկցկվում Ուկրաինային զինելու Միացյալ Նահանգների եւ նրա դաշնակիցների որոշման պատճառով։ Իսկ Ուկրաինային շարունակելու են զինել այնքան, որքան պետք է։ Սա հավաքական արևմուտքի հիմնական ուղերձն է Ուկրաինայի անկախության օրվա կապակցությամբ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է մինչ օրս Կիևին տրամադրվող ամերիկյան ռազմական օգնության ամենախոշոր փաթեթի մասին։ Ուկրաինա կուղարկվի շուրջ 3 միլիարդ դոլարի զենք ու սարքավորում։ Գերմանիայի կանցլերը, Մեծ Բրիտանիայի վարչապետը, Ֆրանսիայի նախագահը եւս խոստացել են շարունակել օգնել ու զինել Ուկրաինային։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը հորդորել է գործնական քայլեր անել պատերազմին վերջնունելու համար ու աղոթել եւ Ուկրաինայի եւ Ռուսաստանի համար։ Sigut et nos dimittimus. Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։ Վերադառնանք Հայաստան, Գազպրոմ Արմենիայից տեղեկացնում են, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով օգոստոսի 25-ին ժամը 10-ից մինչև օգոստոսի 26-ը ժամը 22-ը կդադարեցվի Երևան քաղաքի Աչափնյակ վարչական շրջանի Աբելյան, Ջանիբեկյան, Հասրաթյան, Լենինգրադյան, Հալաբյան փողոցներով պարփակված թաղամասերի գազասպարողների գազամատակարարումը։ Ընկերությունից հայցում են գազասպարողների ներողամտությունը եւ խնդրում են պահպանել անվտանգության կանոնները։ Լրացուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգահարել 104 հեռախոսահամարով։ Օգոստոսի 26-ի հոսանքազրկումների մասին էլ տեղեկացնում են Հայաստանի էլեկտրական ցանցերից։ Հայաստանի էլեկտրական ցանցեր Փակ բաժետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ օգոստոսի 26-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը. Երևան քաղաքում ժամը 10-ից 16-ը Մարկարյան փողոց 2-րդ նրբանցք 8, 10-12 շենքեր, Լենինականի փողոց 15 շենք, Հասրաթյան փողոց 11 եւ 13 շենքեր եւ Հրշեջ կայան, ժամը 11-ից 15-ը Նարդոսի 2-րդ նրբանցք, ժամը 11-ից 17-ը Փարպեցի փողոց 12, 14, 16, 18, 20 շենքեր, Պուշկինի փողոց 52, 54 շենքեր, Հանրապետության փողոց 83, 85, 85 ա շենքեր, Սայեթնովայի պողոտա 20, 22, 24, 26 շենքեր եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Փիրի փողոց 66-ից 100, 66-ից 100 սեփական տներ, Ադոնցի փողոց 1, 3, Տալբուխինի փողոց 3, Ազատության փողոց 25, Մամիկոնյանց փողոց 2, 6, 6 կոտորակ 1, 6 կոտորակ 2, 6 կոտորակ 3, 8A, 24 կոտորակ 3, 26A, Շիրվանզադեի փողոց 15 կոտորակ 32, 17, 24 կոտորակ 1, 24 կոտորակ 30, 33 կոտորակ 19 շենքեր եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Մամիկոնյանց փողոց 14-ից 28 սեփական տներ, Բագրատունյանց փողոտա 43, 47, 49, 51, 53, Ֆրունզեի փողոց 60A, Գորգագորսների փողոց 21, 26 շենքեր, Ֆրունզեի, Խաչիկյան, Սարյան, Բայդուկովի, Մղչյան, Գորգագորսների փողոցների սեփական տներ եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Արարատի մարզում ժամը 10-ից 16-ը Զանգակատում, Լանջանիստ եւ Լուսաշող գյուղերը, Վարդաշատ ու Ուրցալանջ գյուղերը մասնակի, VMTS, Telecom Armenia եւ Ucom ընկերությունների բջային կայաններ, Հայերո նավիգացիա, Օթային երթևեկության կառավարման կենտրոն, Զովաշենի հեռուստակայան, Հիդրոմետ կայան, ոչ բնակիչ բաժանորդ։ Ժամը 10:30-ից 14:30 Մղչյան գյուղը մասնակի, 10:30-ից 16-ը Շահումյան գյուղը մասնակի, Ավշար եւ Այգավան գյուղերը մասնակի։ Վայոցձորի մարզում ժամը 11-ից 15-ը Գնիշիկ, Արփի, Մոզրով գյուղերը եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդները։ Չիվա գյուղը մասնակի։ Կոտայքի մարզում ժամը 11-ից 17-ը Ջրվեժի եւ Ձորախփիրի ամառանոցները մասնակի, Գեղաշեն եւ Կոտայք գյուղերը մասնակի, Արինջ գյուղի Ձագավանքի փողոցը մասնակի եւ
15 փողոցը մասնակի։ Գեղարքունիքի մարզում ժամը 11-ից 14-ը վերին Գետաշեն գյուղը եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդները։ Շիրակի մարզում ժամը 10-ից 16-ը Ամասիայի տարածաշրջանի Աղվորիկ գյուղը։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների ձերիրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաեւ այլ հարցերի առնչությամբ, կարող եք զանգահարել 180 եւ 08080 շուրջօրյա հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրամտանգության կանոններին։ Օրվա անցուդարձին կարող եք հետևել նաև Վարձանց, Երկիր Մեդիա.com կայքում։ Առողջ եղեք։